Այսօր վաղ առավոտյան նորից մարտական գործողությունները շարունակվել են եւ ըստ էության շարունակվել են բոլոր ուղղություններով, այդ թվում նաեւ այսօր թեժը եղել կենտրոնական ուղղությունը։ Մարտական գործողությունները եղել են հետեւյալ բնույթի. հարձակողական մի քանի փորձ է կատարել Ադրբեջանի զինված ուժերը, որոնք հետ են մղվել մեր ժողովրդերի կողմից, կիրառվել է ավիացիա, հիմնականում մարտավարական ինքնաթիռներ, որոնք որևէ կերպ հաջողության չեն հասել։ Կենտրոնական ուղղությամբ մի քանի դիվերսիոն խմբեր փորձել են ներթափանցել ուրեմն մեր դիրքերը եւ առաջանալ։ Մեր հրետանային դիպուկ կրակից հետո դիմել են փախուստի, եղել են հիմնականում առանց զրահատեխնիկայի խմբեր։ Հարավային ուղղությամբ մի քանի օջախային մարտերը շարունակվել են, ուղղությունը թեքվել է դեպի ավելի հարավ, ավելի մոտիկ Արաքսի ուրեմն հունին։ Մի քանի օջախային առանձին տեղերում մեր զինված ուժերը հակառակորդի բոլոր փորձերը առաջ խաղացման կասեցրել են, որևէ միլիմետր առաջ չի եկել որևէ խմբավորում, հետ են մղվել կրելով զգալի կորուստներ։ Մեր զինված ուժերի հոգստրավաշների կողմից խոսվել է մեկ ինքնաթիռ, որի մասին պաշտոնապես հաղորդում եղել են։ Ղարաբաղի հարցը գոնե այս փուլում դիվանագիտական լուծում չունի ըստերության, անկախ նրանից, թե ինչ տեղի կունենա, պետք է պայքարել մեր ժողովրդի իրավունքների համար, որովհետև ըստ էության Ադրբեջանը այսօր ասում է, որ որևէ այլ բանի, բացի Ղարաբաղի կապիտուլացիային, համաձայն չէ։ Իսկ սա առաջին հերթին նշանակում է զենք վերցնել եւ կռվել հանուն այդ իրավունքների։ Այս կոչը նաեւ ուղղում է մեր երկրի բոլոր քաղաքապետերին, առանց բացառության բոլոր գյուղապետերին, պետական եւ տեղական ինքնակառավարման բոլոր մարմիններին, ձևավորեն կամավորական ջոկատներ, որոնք կիրականացնեն ժողովրդի, հայ ժողովրդի իրավունքի պաշտպանության գործը։ 90-ականներին վիճակը շատ ավելի հուսահատ էր, թվում էր, չէ, էլ ոչ մի ելք և լուծում չկա, բայց մեր ժողովուրդը գտավ այդ լուծումը։ Կային մարդիկ, ովքեր իրենց վրա վերցրին հայ ժողովրդի ճակատագրի պատասխանատվությունը։ Եվ այսօր էլ կան այդ մարդիկ։ Սա մեր վերջին 30 տարվին տարիների պրոբլեմների հանգուցալուծումը պիտի չլինի, սա մեր վերջին 500 տարվա պրոբլեմների հանգուցալուծումը։ Հայ ժողովրդի ապագան կախված է մեկ մարդուց և այդ մեկ մարդը դու ես։ Նայեք իրար աչքերի մեջ և իրար աչքերի մեջ տեսեք հաղթանակը։ Մեզ հնարավոր չէ հաղթել և մենք կհաղթենք։ Եվ այդ հաղթանակը կախված է մեկ մարդուց և այդ մեկ մարդը դու ես։ Երասին երկի հայրենի, հոգսերը շատ ոյ սկնեց, արձվագույն երկի, իմ պապել մենք է շահել, իմ եղբայրք մենք է սպահել, կոմնել որդի իմ ճահել, հայրենի երկի, իմ պապել մենք է շահել, իմ եղբայրք մենք է սպահել, կոմնել որդի իմ ճահել,
Պարոն նախագահ, ձեր երկիրն ու Ադրբեջանը շաբաթ երեկոյան հրադադարի շուրջ համաձայնության եկան, սակայն այս հրադադարը ևս խախտվեց։ Թե պատերազմը սկսելիս, թե հրադադարը խախտելիս նրանք սկսեցին հրետակոծել Ստեփանակերտը։ Թվում է նրանք մտածում են, թե կարող են հակամարտությունը լուծել պատերազմի, այլ ոչ թե խոսելու միջոցով։ Թուրքիան և Ադրբեջանը հերքում են այն փաստը, որ Թուրքիան Սիրիացի ջիհադիստների է ուղարկում Լեռնային Ղարաբաղ։ Ես կարիք չունեմ ապացույցներ բերելու, քանի որ տարբեր երկրների հետախոզական ծառայություններ, այդ թվում և Ռուսաստանի Դաշնությունում հաստատել են այս փաստը։ Երբ նրանք ադրբեջանական ու թուրքական կողմերը սկսում են խոսել ապացույցների մասին, դա ինձ հիշեցնում է թուրքերի կողմից այնքան սիրված մեկ այլ ապացույցի մասին։ Թե կա ապացույց, որ 1.5 միլիոն հայեր են սպանվել 105 տարի առաջ իրականացված հայոց ցեղասպանության ժամանակ։ Ըստ ձեզ, Ռուսաստանի ռազմական ներգրավվածության անհրաժեշտություն կա այս հակամարտությունում։ Բնավ ոչ, առաջին հերթին Լեռնային Ղարաբաղի հայերն արդեն իսկ ապացուցել են, որ կարող են պաշտպանել իրենց երկիրը։ Ռուսաստանի ներգրավելու փոխարեն մենք պետք է խոսենք Թուրքիային բացառելու մասին, որն այս հարցում կործանարար դեր ունի։ Լեռնային Ղարաբաղում մարդիկ ապրում են իրենց հայրենիքում, նրանք քրիստոնեություն են ընդունել 301 թվականին, երբ Ադրբեջան ու Թուրքիան չկային։ Ինչ եք կարծում, Մինսկի խումբը ճիշտ հարթակ է բանակցելու համար։ Ինչ եք ակնկալում Ֆրանսիայից կամ ավելի լայն Եվրոպայից։ Այն պահին, երբ հրադադար լինի, ամեն ինչ սեղանին է։ Դա է հենց Մինսկի խումբ ունենալու ողջ իմաստը, երեք համանախագահներով, որոնք բանակցում են ամեն ինչի մասին, այդ թվում 7 շրջանների, 5 շրջանների մասին, և վերջապես ամենակարևորը՝ Լեռնային Ղարաբաղի վերջնական կարգավիճակը։ Պետք է դադարեցնել պատերազմը և վերադառնալ բանակցությունների սեղանի շուրջ։ الطور فؤادنا شوف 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 دمعنا يا جبر اسأل الأعلى منا خلي جيننا نستنقع الجيش الأزيري عم نروح بدنا ناخذ بس بدنا ناكل بدنا ناكل ما في أكل ما في أكل يا زلمة بدنا نروح بدنا ناكل عم نقول له بس أعطينا شينا ناكله لا مي لا شرب لا كذا عم قلنا رجعوا لموضعكم اللي مقرب علينا لهون منا نعوزه بدنا نقدركم يا بس فهمني يا غرفاتنا كمان في كمان سوريا هي مرة جديدة هي كمان يا أخي راحوا نصهم لأيمن بس قل لي لأيمن يا جابر إذا ما شفت من المنطقة عم تطلع تنزل عن تركيا عليك أختها خاص عم أكتب بعضهم يا أخي هذا عم بحكي له كلمة والثاني عم بروح كمان عليه فهمت علي شو ليش؟ لأني ما في لا أكل ولا شرب وعدونا على أساس في مصرات ما في مصرات ولا في أكل ولا في شرب قص أختك على أخت أردوغان تهيك أختك خمسة على تركيا خش شرموطة Մարտերը շարունակվում են, նրանք այդքան թեժ չեն, ինչպես նախորդ օրերի ամենաթեժ մարտերի հետ համատած, բայց պահպանում են իրենց, ուրեմն, աստիճանը, կիրառվում է հիմնականում հրետանի, կիրառվում է շատ քիչ քանակությամբ զրահտեխնիկա, մեծ թվով դիվերսիոն խմբեր, գրոհող խմբեր, հետևակ և մասամբ օթուր։ Վստահեցնում եմ ձեզ, որ մինչև այսօր հավաքագրված գումարների մեծ մասը արդեն հասել են հիմնադրամի հաշիվներին։ Դուք փակում եք հումանիտար, այսպես ասած, մասը, թիկունքը և հնարավորություն եք տալիս այլ միջոցներ, այլ պետական միջոցների ծառայել շատ ավելի կարևոր նպատակների։ Մենք հատուցումներ ենք տրամադրում ինչպես զոհված, այնպես էլ վիրավորված և դրա հետևանքով հարուստ զինծառայողի ընտանիքի տրամադրում ենք 58 միլիոն դրամից մինչև 82 միլիոն դրամ, որը դոլարային արտահայտությամբ կազմում է 120 հազար դոլարից մինչև 160 հազար դոլար։ Յուրաքանչյուր ամիս 240 ամիս շարունակ ժամացույցի պես
մենք վճարում ենք, խնդրում եմ եղեք առատաձեռն, ձեր առատաձեռնությունը թույլ է տալու 20 տարի շարունակ կարողանանք նեցուկ լինել մեր զինծառայողներին և նրանց ընտանիքի անդամներին։ Մեր զորքերը հերոսական պայքար են մղում, հերոսական ամեն օր 24 ժամ, հաղթելու ենք վստահաբար։ Սա հենց ադրբեջանական հարվածի վայրն է, դպրոցը եղել է Թիրախում։ Վենակ մի դպրոցի շուրջը 4 ընկելա, պարզա դպրոցի վիճակը ինչ է, չկա դուր պատահան տանիք, հիմի ինչ ոմ զբաված, ինչ որ հնարավորա պրկելու, ինչ որ դուր հնարավորա, ինչ որ ինձ սարքել, պակելու համար հնարավորա, ուղակի աշխատում էլի, մինչև տեսնանք վերջի ինչ հայնելու։ Դասասենյակները վնասված են, խաղահրապարակը վնասված է, հարակից շենք շինությունները եւս վնասվել են, դպրոցի մանկապարտեզի հատվածը եւս վնասված է, այստեղ մեզ նշեցին, որ փոքրինչ վերականգնման աշխատանքներ են իրականացնում, ոչ թե վերանորոգում են, այլ փորձում են փրկել այն ամենը, ինչ հնարավոր է։ Ուզում եմ ձեզ դիմել առաջնագծից, Աղդամի մատույցներից, հակառակորդից, ընդամենը մի քանի 100 մետր հեռավորությունից։ Հաղթելու համար մեզ ամենաշատը պետք է հավատալ։ Ուզում եմ բոլորդ հավատակ, որ հաղթելու ենք։ Ուզում եմ, որ ամեն մարդ, ամեն հայ արտանալու ծառավոտը աղոթի մեր հաղթանակի համար։ Սահմանում ձեզ սպասում է։ Ժամ առաջ, օր առաջ կատարեք ձեր հայրենիքի նկատմամբ պահանջը։ Սա հայրենական պատերազմ է, մենք հաղթելու ենք։ Նախորդային հակառակորդի զինվորներն իրենց գտնվելու վայրի և ենթադրյալ հաջողությունների մասին ավետում էին տեսաուղերձով, որն Ալիևն անմիջապես տարածեց իր Twitter-ով։ Իրենք Խուդաֆերինի ջրամբարի մոտ են։ Ադրբեջանը ֆաշիստական շարժումով ավարտված տեսաուղերձն իհարկե արդեն անցյալում է, այս զինյալներն էլ արդեն այնտեղ չեն, նկարահանվել ու ոչնչացվել են։ Այսպիսի տեսանյութերի շարքը շարունակվում է ադրբեջանցի զինյալներն այս անգամ իրենց առաջնորդին հաճոյանալու և նոր տարածքներ գրավելու կեղծ լուրեր հրամցնելու համար նոր ողջույն են պատրաստել, բայց անվտանգության նկատառումներով պարզապես մոնտաժված կադրերով։ Ուշադիր լինելու դեպքում կնկատեք, որ ադրբեջանական դրոշն ամենևին էլ բնական չէ, ֆոտոշոփի, ընդ որում չափազանց անփույթ ֆոտոշոփի արդյունք է։ Քամուց ծածանվում է դրոշը, մինչդեռ անշարժ են ծառերը, տերևները։ Այս դեպքում եզրակացնել կարելի է, որ այս զինծառայողները կամ դրոշ չեն ունեցել ձեռքի տակ, որպեսզի տեղադրեն, կամ էլ չեն կարողացել այն հասցնել Սիանգագաթին։ Հստակ է միայն մեկ բան, նրանք նույնպես այլևս այնտեղ չեն, կամ փախուստի են մատնվել, կամ էլ հայ զինվորի ձեռքով արդեն ոչնչացվել ու յուրայիններից անտեսված դաշտերում են մնացել։ Չգիտես ինչու այդպիսի տարածքներում նրանք ընդհանրապես չեն լինում, կամ լինում են միայն մի քանի րոպեով, զուտ իրենց երկրի ղեկավարի կամակորություններին հագուրտ տալու և քմահաճույքները բավարարելու նպատակով։ Լինելու դեպքում էլ գրեթե միշտ նրանց այսպես կոչված նկարահանման հրապարակը դառնում է վերջինը ու վարկյանների հաճույքը դառնում ճակատագրական և դրաման ավարտվում է մեծ բեմի մեծ դերասանների խմբակային կորուստներով։ Ներթափանցում են մեր ռազմաճակատային գոտու տարբեր բնակավայրեր, ընդամենը նկարվելու համար, երբեմն բնակավայրում տներ են այրում, ստեղծում են ինչ-որ անկանոն իրավիճակ։ Ես խնդրում եմ նման իրավիճակներում չտրվել խուճապի, այդ խմբավորումները որպես կանոն շատ փոքր են լինում
և մեկ գրագետ հակահարվածից, հակագրոհից հետո փախչում են տվյալ բնակավայրերից. NATO and Armenia, we have a long-standing partnership. Armenia and Azerbaijan should resume negotiations to reach a peaceful settlement to the Nagorno-Karabakh conflict. And the efforts of the co-chairs of the OSCE Minsk group continues to be essential. I am here also to speak with you about something which is important for the whole region. I agree with you that there cannot be any other solution to this conflict. There can be no war solution to this conflict, but there is a third party there as well that was supporting Azerbaijan both politically, diplomatically. That third party is Turkey. And unfortunately, that third party is a member of NATO, and a NATO member country like Turkey will stop being a part of the conflict and will contribute to the ceasefire. I do believe that we will reach a ceasefire there and finally find a peaceful solution to the conflict. Մենք այս պահին գտնվում ենք Թբիլիսիում, մետրոմ շենի թաղամասում, որը հիմնականում հայաբնակ է։ Մեր բոլորի կարախելությունը, որ մենք հրացասարակությունը հասկացնենք իրականությունը, որը տեղի է ունենում Արցախում, եւ կարողանանք բացատրել Հայաստանի դիրքորոշումը։ Ադրբեջանը եւ Թուրքիան շատ մեծ ազդեցություն ունեն Հայաստանի վրա։ Հայությունը դիվիզիոն քնած է։ Պետք չի քնել, ակնացեք, ակնանալու ժամանակն է։ Նշենք, որ բացի Թբիլիսից արդեն մինչև 5 ցույց հավաք, հանրահավաք տեղի է ունեցել նաև Ջավախում։ Եթե Արցախը, եթե Ադրբեջանը, Արցախ, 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 Արցախ։ Երթով շարժվելու են մասնակիցները այստեղից դեպի Հավլաբարի։ Վրացերենով գրված է հենց ցույցի խորագիրը, մենք աջակցում ենք Արցախի արդար պայքարը։ Հարգելի հարազատներ, հայ ժողովուրդ, տեսեք, սա հոգտար նախաձեռնությունն է, այսպես արկղերով հավաքվում է ամբողջ սննդամթեր, այսպես մեծ, տեսնում եք, դաշտով Հալաբյան հասցեի վրա է, եւ հիմնականում ուղղվում է արցախյան ընտանիքներին, որոնք այսօր տեղակայված են հիմնականում Երևանում, Հայաստանի տարբեր հատվածներում, այսպես երեխեքը կամավորական սկզբունքով աշխատում են, մեծ աշխատանք է կատարում, ինչպես տեսնում եք, մժեղի բնիա նման։ Այսպես մեծ գործ է կատարվում, հպարտ են, որ հայեմ, հպարտ են, որ այսպես միասնական աշխատում ենք, կոնտակտներն ենք հաղթելու ենք, միանշանակ հաղթելու ենք, այ հենց սրանով էլ հաղթելու ենք։ Ստեփանակերտում այս պահին խաղաղ է, սակայն ինչպես գիտեք, մինչ այս ադրբեջանական զինված ուժերը շարունակում են թիրախավորել նաև քաղաքացիական բնակչության ու ենթակառուցվածքները։ Հարազատներ ունեք սահմանին։ Այո։ Վստահ եք, որ հաղթելու ենք։ Առաջ Աստված։ Թիկունքն ամուր եք պահում։ Այո, պայմանում։ Հարազատներ ունեք սահմանին։ Այո, երկու տղաս։ Միանշանակ ամուր ենք թիկունքում, որովհետև համոզված ենք, որ հաղթանակը մերն է լինելու։ Սորա վեր աշխատում ենք, կյամը կորը երկու ժամ աշխատում քինը դիլի քորքը իմանալ էր բոմբին տակ են աշխատում, չենք վախենում, ուզում ենք սկրիվը շուտ վերջանա, խաղությունն է բոլորիս համար, գնանք մեր տները, հորերս հարցեց լրի Երևանում են, լրի վերադարան իրս տները։ Amen.
Չնայած հանգամանքին, որ Ադրբեջանի իշխանությունները պետական մակարդակով փակել են Արցախյան պատերազմի ընթացքում իրենց կորուստների մասին տվյալները, սպանվածների թիվն այնքան մեծ է, որ պայքարել այդ տեղեկատվության դեմ այլևս անհնար է դառնում։ Համացանցում տարբեր հարթակներ են բացվում, որտեղ անհատ օգտատերերը փորձում են տեղեկատվություն հայթայթել այդ կորուստների մասին և հրապարակայնացնել դրանք։ Ընդ որում ոչ պաշտոնական աղբյուրներում նշվում է, որ ադրբեջանական բանակն այս պահին կարող է մինչև 10,000 սպանված ունենալ, իսկ վիրավորների քանակը շատ ավելի մեծ է։ Այդ տվյալների ուսումնասիրությունը բավական հետաքրքիր եզրահանգումների տեղիք է տալիս, մասնավորապես այդպիսի հարթակներից մեկում տեղադրված ադրբեջանական բանակի սպանված զինվորականների մեջ բավականին մեծ թիվ են կազմում օդաչուները։ Նրանք առնվազն մի քանի տասնյակ են, ինչն ապացուցում է հայկական կողմի պնդումները ադրբեջանական օդուժի, մասնավորապես մարտական ինքնաթիռների պարբերական և հաջող խոցումների մասին։ Բնականաբար մեծ քանակ են կազմում նաև հրամանատարները։ Հաշվի առնելով, որ Արցախի պաշտպանության բանակի գործողությունների արդյունքում ոչնչացվել են ադրբեջանական ամբողջական ստորաբաժանումներ, մեծ թվով հրամանատարների առկայությունն առավել քան սպասելի է։ Նման հարթակների առկայությունը և դրանց արագ տարածումը հենց իրենց ադրբեջանցի օգտատերերի շրջանում վկայում է, որ ադրբեջանական հանրության մոտ մեծ դժգոհություն է հասունանում կապված բանակի ահռելի կորուստների և դրա վերաբերյալ տեղեկատվությունը թաքցնելու հետ։ Հատկանշական է, որ զոհվածների ոչ պաշտոնական ֆոտոշարքում հայտնվում են նրանք, ովքեր օրեր առաջ տեսան թերային հրապարակում իբր գրաված տարածքներից, բարձունքներից իրենց ողջույնն ուղարկելով միապետին։ Այս կապիտանն այլևս չկա, նրա տեսանյութերն իր ղեկավարները չեն գտնի, չեն փնտրի, ինչպես փորձն է ցույց տալիս, նրան էլ չեն փնտրի։ Ընդ որում, սա էլ զուգորդվում է Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության անմարդկային քաղաքականության հետ, երբ այդ երկիրը որևէ կերպ չի փորձում մարտադաշտից դուրս բերել իր սպանվածներին, ինչը մյուս կողմից նույնպես տրամաբանական է ահռելի կորուստները, դրանց մեջ թուրքական զինվորականների և սիրիացի ու լիբիացի վարձկանների առկայությունը թաքցնելու լավագույն տարբերակը հենց դա է, չկա դիակ, չկա խնդիր։ Դասընթացները անցկացնելու նպատակով մեզ հետ եկել էին 3 հոգի և ասել էին, որ Թուրքիայից են։ Նրանք հիմա էլ գտնվում են մեր հրամանատարական կետերում և առանց նրանց հրահանգների մեր հրամանատարները ինքնուրույն որոշումներ չեն կայացնում։ Առողջական վիճակս նորմալ է, ամեն օր վերքս մշակում են և նոր վիրակապ են դնում։ Вы сказали о том, что у России всегда были особые связи с Арменией. Но у нас всегда были особые связи и с Азербайджаном. Мы хотим выстраивать полноценные отношения как с Арменией, так и с Азербайджаном. Чего мы точно не можем забывать, это то, что происходило в судьбе армянского народа, армянской нации в период Первой мировой войны. Трагедия огромная армянского народа. Этот конфликт начался не просто как межгосударственный конфликт и борьба за территории. Он начался с этнического противоборства, когда в Сумгаите, а потом и в Нагорном Карабахе были осуществлены жестокие преступления против армянского народа. На процессы все искренне стремятся к тому, чтобы ситуация была урегулирована. Но никто так не в этом не заинтересован, как Россия. Потому что для нас это все это живое. По нашим данным, более 2000 погибших уже с обеих сторон. Да, конечно, можно сказать, что уже там 30 лет ведут переговоры, а толку никакого нет. Ну что ж, это, на мой взгляд, не значит, что нужно начать стрелять. Ողջ օրվա ընթացքում հակառակորդը ողջ արցախյան սահմանի երկայնքով շարունակել է հարձակողական գործողությունները տարբեր ուղություններով։ Կենտրոնական ուղությամբ մարտական գործողություններ են ընթացել կոնկրետ բնակավայրերի ուղությամբ, այդ մարտական գործողությունները, այդ օջախային մարտերը, որոնք իրենցից ներկայացնում են ըստ էության տարբեր դիվերսիոն խմբերի ներթափանցումներ, այս պահին էլ շարունակվում են։ Հարավում տարբեր կետերում հակառակորդի տարբեր զորախմբերը փորձել են առաջխաղացում ապահովել, ինչպես դեպի արևմուտք, այնպես էլ դեպի հյուսիս և հյուսիս-արևմուտք։ Բոլոր առաջխաղացման փորձերը կասեցվել են, որոշ տեղերում հետ են շպրտվել, հակառակորդին պատճառելով զգալի թվով կորուստներ։ Պաշտպանության բանակը արդեն հայտնեց, խոցել են ևս մեկ թուրքական արտադրության բայրակթար տեսակի անօդաչու թռչող սարք։
առավոտյան ադրբեջանական զինված ուժերը շարունակել են իրենց հարձակողական գործողությունները ռազմաճակատի տարբեր ուղություններով։ Ընդհանուր առմամբ լարվածությունը պահպանվում է, հիմնական մարտերը ընթանում են օջախային, հստակ բնագծեր չկան, տարբեր ճանապարհների, գետերի, հանգույցների շուրջ փորձում են հարձակումներ իրականացնել, որոնք չեզոքացվում են մեր զինված ուժերի կողմից։ Մեր զինված ուժերը լիովին տիրապետում են իրավիճակին և հակառակորդին տարբեր ուղություններով, տարբեր հատվածներում, չնայած նրան, որ հակառակորդը որոշ տեղերում ունի առաջխաղացումներ, հասցնում են կորզանալ հարվածներ։ Մարտական գործողությունը շարունակվում է գիշեր թե ցերեկ։ Վրեժը փորձում են ուզել խաղաղ բնակիչներից։ Ստեփանակերտում բազում շենքեր են վնասվել, այս շենքը եւս բացառություն չէ։ Ադրբեջանը շարունակաբար թիրախավորում է քաղաքացիական նշանակության ենթակառուցվածքները։ Թուրքը մի քիչ բավարարվի, լավ կլինի։ Չի բավարարում։ Սնունդը մենք ապահովում են միջև այսօր, չնայած կան ինչ-որ խնդիրներ, գազ չունենք, մեկ-մեկ լույս չինում, բայց պայմաններ ստեղծել ենք մեզ համար։ Քսանու յոթ ցուրկամուկ ստպտրմուկ ոքի գետ թալանեք հնան գողինիս դիտի մայդրիջիս մադ հայդու դամ եկա մտքշերս մտածամ մրգիվիսմ թաղան եկա գրազը բեկա նիտվա տաշենա աստորունգնե մի ժամանի յետը խաղությունը գոզդեմ խաղությունը գնա сами себе поднимаем настроение что всё будет хорошо всё будет нормально где будет ли я не знаю Детес на клипа живем, увидим, посмотрим. Дай бог, что все хорошо было. Мукджанам, Мария Хакитакин, Хага, Кянто, Карварам, Чингсах. А мы шлава линелю. Хахтелюинг. Ура! Оставался ничего. Պատահական չէ, որ թշնամին մեզ վրա հարձակվելու համար ընտրել է համաճարակային ժամանակաշրջանը։ Վերջին օրերին մենք ունենք կորոնավիրուսային հիվանդության դեպքերի աննախադեպ աճ։ Օրը շուրջ 500 դեպքով ավելի է գրանցվում նախորդ օրվանից։ Սա իհարկե մեր բոլորի պատասխանատվությունն է, առողջապահական համակարգը շուտով կարող է հայտնվել կոլապսի առջև և մենք տեղ չունենանք մեր ծանր հիվանդներին հոսպիտալացնելու։ Կորոնավիրուսը հանգեցնում է ոչ միայն պետության ծախսերի ավելացման, այլ նաև պաշարում է առողջապահական ֆոնդը։ Զբաղեցնում է բուժաշխատողներին ոչ թե զենքից խոցվածներով, այլ վիրուսից խոցվածներով։ Պետք է, որ առողջ լինեն մեր հայրենիքի պաշտպանները, մեր բուժաշխատողները, մենք, քանի որ մեր հասարակության մի հատված դադարեցրել է պատշաճ կերպով պայքար մղել հիվանդության դեմ, դրանով իսկ ապարդյուն դարձնելով պայքարողների ջանքերը։ Что скажешь насчет военные преступления, то, что там? Когда врачи 5-сантиметровые поражающие элементы из детей вытаскивают, да, там, переводят лично меня и мои мысли совсем в другое русло. Можно воевать с военными, но воевать против мирного населения – это, конечно, преступление. В двух словах скажешь, что итоги войны, что они добились? Это маленькая непризнанная республика, она смогла выдержать натиск просто орд и в первые три дня не дать совершиться блицкригу. Как ты думаешь, по-твоему, это спустя 100 лет, это геноцид
То, что происходит сейчас, это, безусловно, эхо того, что происходило 100 лет назад и происходило раньше. В этой истории напрямую задействован Израиль, который снабжает Азербайджан оружием. Армения сегодня не главная цель для этих террористических группировок и тех людей, которые за ними стоят. Цель гораздо шире – нанести России удар, но уже изнутри. Օրը 11-ամյա Արմանը լավ է հիշում, ինչպես թշնամին սկսեց ռմբակոծել իրենց քաղաքը ու ինչպես մեկ վայրկյանում փոխվեց ամեն ինչ։ Մայրիկը քշել է բերել Երևան, ինքը այդ վաղտը հղի է եղել։ Իրանք շատ են, բայց մենք ավելի ուժեղ ենք։ Երևանը եկել 3-ով, Արցախ կվերադառնան 4-ով։ Արմանի կրտսեր քույրը մի քանի օր առաջ է լույս աշխարհ եկել, երբ Արցախում սկսվեց խաղաղ բնակավայրերի հրետակոծումը, Տիկին Գայանեն առանց վարանելու հավաքեց իրերը եւ 3 երեխաների հետ հղիության 9-րդ ամսում ինքնուրույն վարելով մեքենան Ստեփանակերտից հասավ Երևան։ Տղամարդիկ պետք է հանգիստ իմանան, որ իրենց ընտանիքը ինչ որ միտեղ ապահովա, որ մտածեն ոչ թե ընտանիքի մասին, այլ մտածեն երկիրը պաշտպանել ճշնամուց։ Դրա համար էլ նստեցինք, քշեցինք, եկանք դեպի Երևան, գալիս էինք, ասում երեխեք, օդին նայեք, տեսեք բեսպիլոտնիկա թե չկա։ Եկան Երևան եւ ապահիվանդանոց։ Արցախցի մանկիկի լույս աշխարհ գալն ու նրան անվանակոչելը պետք է պարտադիր խորհրդանշեր սպասվող հաղթանակը։ Սպասում եի, ասում եմ, հաղթենք, հաղթանակի օրը ծնվի, ծնվեց դինադաթարի օրը, երեխեքն էլ ասեցին Վիկտորիա ենք անվանելու, ինչը ինձ որպես հաղթանակ։ Փոքրիկի լույս աշխարհ գալու լուրը հայրն առաջնագծում է ստացել։ Գայանեն զինվորական է, նրա ամուսինը նույնպես, որն այս օրերին շարունակում է կռիվը արցախյան ռազմաճակատում։ Պապան չի տեսել, ծնվել է ամսի 18-ին, առավոտյան 5-ից 5 պակաս, 4 կիլո 53 հասակը։ Պատերազմի առաջին օրերին համացանցում լուսանկար հայտնվեց։ Սմերչի հրթիռի մի մասն ընկել էր Ստեփանակերտի բնակարաններից մեկի պատշգամբը։ Սմերչի հարվածից փլվել էր Գայանեի տունը, ու թվում էր, թե տարիներ շարունակ կառուցած բնակարանի այդ պատկերը պետք է ընկճեր այս ընտանիքին, բայց իրականությունը այլ է, Արցախցու մարտական ոգուն համապատասխան։ Մենք երբեք չենք հարձակվել, բայց դա չի նշանակում, որ մենք թույլ ենք, դա նշանակում է, որ մենք մարդ ենք։ Ծամանին պատերազմ է, թիկունքում մանկան ճիչ։ Գայանեի սրտում ուրախություն ու անհանգստություն կա, հոգով ու մտքով ամեն վայրկյան Արցախում է։ Կրկին այնտեղ վերադառնալու եւ այս պայքարի հաղթական ավարտը տոնելու լավատեսությամբ ու վստահությամբ։ Եկեղեցին կառուցեն, գնանք երախոցն դեղ կնքենք, թե սարքին վիճակում կլնի, թե ոչ, մեկ այնքը գործելու է։ Մեր Շուշին, մեր Ստեփանակերտը վերադառնանք մեր հայրենիքը, թող փոքրիկ Վիկտորիան մեր բանակին մեծ հաղթանակ բերի։ Մեր վանքերով լեռնաբա անհաղթելի մի փոր աշխարհ, ազատ ու անկախ Արցախ։ Today, we have gathered here to voice our concern over the ongoing human rights violations, ethnic cleansing, and war crimes against the republics of Artsakh and Armenia. Եթե նույնիսկ ստիպված լաս, անգամ եւս ողնահար ծրել, ողջ հասակով ընկիր մեր կարմիր հողերուն վրա, ավելի լավ է սողալ այնտեղ, քան թե քլուխ ծծել ուրիշին սահմաններուն վրա։